Շնորհակալություն, պարոն վարչապետ, եւ անցնում ենք մեր 30-րդ տեսահարցին։ Տրոկ Ալայջան, 16 տարեկան, Սան Պաուլո, Բրազիլ։ Բարոն վարչապետ, հարցումս ընդնելու առաջ ուզեի գարտալ նշտեին հետևյալ խոսքը։ Թեև արդիական զենքերը մաթեմատիկական զենքեր են, բայց եւ այնպես բանակների ճակատագիրը որոշողը այսօր են, վաղն են և հավիտենապես գմնա մարդկային ոգին։ Ուստի, բարոն վարչապետ, նկատի ունենալով նշտեղին այս խոսքը երկու հատ հարցում ունի։ Առաջինը, ինչպիսի աշխատանքներ առջև գտանիք, որպեսի մեր բանակը մարդունակ ոգի ունենա։ Եվ երկրորդ հարցումը, կուզեի գիտնալ, թե ձեր գարձիկով այս խոսքը որքանով համախում չէ աշխարհազորի կաղապարին հետ։ Եվ կուզեի գիտնալ, եթե աշխարհազորի կաղապարը մեր օրադարձի մեջ է։ Շատ շնորհակալ եմ։ Նախ ես եմ ուզում շնորհակալություն հայտնել հարգելի դրո, որ դուք Բրազիլիայից հետևել եք նման հարթակում հարց ուղղելու հնարավորությանը եւ ջանք եք գործադրել, որպեսզի ձեր հարցը հասնի հա ուղիղ եթեր։ Ընդհանրապես, գիտեք, մարդկային ոգու թեման շատ կարևոր է։ Մեծ հաշվով ես համաձայն եմ, որ մարդկային ոգին ամենաուժեղ եւ ազդեցիկ գործոնն է, բայց պիտի հետեւյալ ասեմ նաեւ, հատկապես բանակի տրամաբանության մեջ, որ մարդկային ոգին ինքը այսպես ստատիկ մի հատ երևույթ չէ, որ իրեն ինչ-որ ձևով բարձացնես և ֆիքսես ինչ-որ տեղերում։ Ընդհանրապես մարդկային ոգին տրամադրությունը փոփոխական է, բարձանում է, իջնում է և այլն, և այդպես շարունակ։ Եվ ժամանակակից աշխարհում, ես ձեզ ավել ասեմ, եկեք այն զինվորի, համատենք երկու զինվորի ինքնազգացողություն և ոգի։ Ընդ որում իրենց զորամասում, տանը, միջավայրում, իրենք շատ բարձր ոգի ունեն։ Եկեք դիտարկենք այդ զինվորի դերը։ Բայց երբ որ այդ զինվորը մարտի դաշտում հայտնվելով ինքը ունի պատշաճ զենք, զինամթերք, պաշտպանության միջոցներ, գիտելիք, այդ ամեն ինչն է, որ օգնում է նրան, որ նույնիսկ ամենադժվար պահին կարողանալ պահպանել ոգին, երբ որ զգում է, որ ամուր թիկունք ունի և այլն, և այդպես շարունակ։ Այսօր ժամանակակից սպառազինությունը, ասենք, գիտեք, մենք այդ հանգամանքը շատ հաճախ հաշվի չենք առնում, բայց հենց մարտի ընթացքում պաշտպանվածության զգացումը իրականորեն բարձրացնում է մարդու ոգին։ Եվ երբ որ ուրիշ բանա, երբ որ մենք զինվորը մարտի դաշտում է հայտնվում 80-ականների զենքերով, ուրիշ բանա, երբ որ մարտի դաշտում է հայտնվում 21-րդ դարի զենքերով կամ պաշտպանության միջոցներով։ Ես համաձայն լինելով, որ մարդկային ոգին ամենակարևորն է, դրանից ավելի ուժեղ և վճռական գործոն չկա, բայց նաև պիտի կոնկրետ բանակի պարագայում, երբ որ մարտական գործողություն է և ամեն վարկյան մարդու կյանքը վտանգի տակ է, այդ ոգին կարող է նվաղել, և այդ ոգին նվաղելուց պաշտպանելու համար իհարկե շատ կարևոր է գաղափարական պատրաստությունը, շատ կարևոր է կրթությունը, շատ կարևոր է պետության զգացողությունը, պետության նկատմամբ ունեցած պարտքի գիտակցությունը, բայց նաև կարևոր է ըմբռնումը, որ պետությունը նույնքան պատասխանատվություն ունի սեփական զինվորի առաջ, որը արտահայտվում է և սոցիալական երաշխիքների համակարգով։ Տեսեք, ես խոսում էի բանի մասին, որ ասում է ատեստավորումով մենք հնարավորություն ենք տալիս, որ
vor zinvorakanneri ashxatavartsa kerknapatkvi, baz meng naev uzumenk hamozvats linel vor en zinvorakana vori vra meng et patasxanatvutuna dnumenk i vichaki e krel et patasxanatvutuna. Sa hanrutyan verabermunkn e zinvori nkatmamb yev zinvori verabermunkn e hanrutyan nkatmamb. Yev urish ban e yevor zinvora karogh e ger ժամանակակից զրահապատ մեքենայի միջից մարդ վարել, որտեղ ինքը առնվազն սովորական զենքերի համար խոցելի չէ, եւ ուրիշ բան է, որ ուղակի կանգնած մաշած կոշիկներով եւ շորերով կամ 70 թվի արտադրության սաղավարտով է նույն բանը անում։ Ինչ վերաբերվում է աշխարազորին, աշխարազորի մասին օրենքը Հայաստանի Հանրապետությունում ընդունեցինք մենք դեռևս 2020 թվականի պատերազմից առաջ, այս ընթացքում աշխատել է, որոշ տեղերում հաջող օրինակներ ունենք, որոշ տեղերում ոչ այնքան, բայց հիմա մենք նաև քննարկել ենք եւ որոշել ենք, որ որոշակի փոփոխությունների պետք է բարեփոխումների պետք է ենթարկենք այդ համակարգը եւ տարածքային պաշտպանության տրամաբանությունը պիտի ներդնենք, որը բայց շատ մանրամասների մեջ չեմ մտնի, որովհետեւ դա մի քիչ արդեն այսպես ասած ավելի մասնագիտական կամ կառավարչական խնդիր է, իսկ աշխարազորի գաղափարին իհարկե լավ են վերաբերվում եւ նաեւ ասացի, որ 24-օրյա վարժական հավաքները նաեւ մոբիլիզացիոն ռեսուրսները միշտ պաշտած վիճակում պահելու հնարավորության համար են ստեղծվել եւ այդ համակարգը աշխատում է, իհարկե կան որոշ թերություններ եւ ուզում եմ նաեւ ասել, որ մենք տեղյակ ենք այդ թերություններից եւ հետեւականորեն աշխատում ենք նաեւ այդ թերությունները վերացնելու ուղղությամբ։